իսկ ձեր լեքսիկոնի հետ կապված ես ձեզ հորդորում եմ մի քիչ զուսպ լինել, որտեվ եթե մենք ես սկսենք խոսալ, թե ով ում պիտի վռնդի, ով ում վռնդել, ով ում շաունակաբար վռնդելու, լավ բան չի ստացվի։ Ես զարմանում եմ էլի ձեր վրա, բահ, հասուն մարդ եք, դժվար, հա, նորմալ բառեր օգտագործել։ Քանի որ պարոն Վարդևանյանի ելույթը ինձ ստիպեց այստեղ բարձրանալ, պարզվում է ինչ, պարզվում է, մարդու իրավունքների պաշտպանության մակարդակը, պարոն Վարդևանյանի նշելով, 30 տարի շարունակ բարձրանում էր։ Պարզում է մարդու իրավունքները այդ պաշտպանության մակարդակը օրինակ բարձրանում էր, երբ պաձեզներում մարդ էին խփում։ Պարզվում է մարդու իրավունքների պաշտպանության մակարդակը բարձրանում էր, երբ սրճարանում էր մարդ մահանում, և երևի հասնում էր տիկին, երբ ցուցարարներին, ազատ ցուցարարներին փողոցում սպանում էին։ Ինչ վերաբերում է կալանավորումներին և այդ մունաթին միջազգային հանրության վրա, եթե բարի լինեք և ներկայանաք ընդհանրապես միջազգային հարթակներում, ներկայանաք ձեր պարտականությունները պատգամավորական կատարեք, գուցե հենց ընդեղ ձեր միջազգային գործընկերներին ներկայացնեք, որ կալանավորումներ են տեղի ունենում, թե այնտեղ, երբ հիմնավորումները պահանջեն, կնկատեք, որ հիմնավորումների մեջ ոչ մի քաղաքական բան չկա, և մարդիկ կալանավորված են կոնկրետ մեղադրանքներով։ Այսքանը, շնորհակալ եմ։ Սերգեյ Բագրատյան, համեցեք պարոն Բագրատյան, կենտրոնական անգլերի մոտ։ Ինչ վերաբերում է Տիկին Թովմասյանի հենց նոր հնչեցրած մտքերին, որոնք իրենը չէին, իհարկե, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին էին, ես կարծում եմ, որ Տիկին Թովմասյան ձեր հենց այդ հարցը կամ ելույթը որպես այդպիսին լավագույն օրինակ էր ելույթների, որոնք պարոն Կիրակոսյանին և նրա թիմին խանգարում են միջազգային ասոցիացիաներում, որովհետև ուղղակի չի կարելի Ադրբեջանի նախագահի խոսքերը, որոնք բոլորիս ակնհայտ է, թե ինչ պատճառներով են ասվում, բերել ու կրկնել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում առանց հերքման, դուք մարդու իրավունքների մշտական հանձնաժողովի նախագահ եք, Տիկին Թովմասյան, դուք դնում եք Ադրբեջանի նախագահի ասածը ուղղակի վերարտադրում եք, թե իբր հայ գերիները, որոնք վերադարձվել են Հայաստան, խոշտանգվում են Հայաստանում, ու մի հատ չեք հերքում։ Մի հատ չեք հերքում, Տիկին Թովմասյան, դուք, երբ որ ձերբակալվում է կամայական մի ընդդիմադիր իբր հայացքներ ունեցող, իսկ իրականում կաշառակեր, փողուտող ու ցանկացած մի բան, դատարանի առաջ մեխված եք լինում 5 րոպեի ընթացքում, չեք գնացել այդ գերիների դեպքում։ Տիկին Թովմասյան, լրեք, ձեր ասասներին էլ արժանահավատ հաճախ չեն թվում իշխանության ներկայացուցիչները, նրանք տեղից չեն ասում, սուտ եք ասում։ Չէ, ես Տիկին Թովմասյան, նախ տեղից մի արձագանք եք, երկրորդն էլ օգտագործեք բարեհաճ լեքսիկոն։ Շարունակեք, պարոն Ալեքսը։ Տիկին Թովմասյան, ես անցած անգամ արդյոք Մինասյանին ես ոչով հակադարձեցի, ես ձեզ հակադարձեմ։ Շնորհակալ եմ։ Անկեղծ ասած, պարոն Մանուկյան, ես մի քիչ ավելի շատ հասկացա, թե դուք ինչի այդքան շատ դիտումներ չեք ունենում, երբ որ օրինակ ոչ պատգամավորական գործունեություն եք անում, որտեղ եթե դուք կարդում եք մի բան ու հասկանում եք մի բան, երևի մարդիկ հասկացան են, որ այդքան էլ արժանահավատ չի եղել, ցույց այդ բանը չեն դիտել, որտեղ անկեղծ կարանք երկու ժամ էլ հիմա այդ քննարկենք, դուք ինձ ցույց տաք որտեղ է գրած, որ երկու տան օրենակ կամ ամեն դպրոց պարտադիր պետք է ունենա այդ վարչական ղեկավար և շատ հստակ գրածեր այդ ձեր կողմից նշված, թե ով է պատասխանատու ֆինանսատնտեսական մասով։ Ես առաջին իմ ելույթի ժամանակ էլ ասեցի, եթե ես ստանում եմ պայմանական վերցնենք, հա, 100,000 դրամ անելու համար ես 5 գործողությունը, հիմա եկել ենք այս օրենքով, ասում ենք այս 5-ից 3-ը էլ մի արա, դա քո գործը չի, հարգելի տնօրեն, դու զբաղվի ես 2-ով, այդ 24 ժամը, որ աշխատում ես, ինչպես դու ես ասում, աշխատի ես 2-ով, ինչից է դժգոհ, այն 3-ը կամ 2-ը, ես պայմանական եմ թվերն ասում, վերաբերում է ձեր ասած ֆինանսատնտեսական ինչ-որ գումարների հետ, բյուջե հաստատել և այլն, և այլն, ինչին է դա իրան պետք, ինչից է ինքը դժգոհ, եթե ինքը տնօրեն է, ինքը դպրոցն է այդ ղեկավարում, մենք ասում ենք դու գնաք կրթության զբաղվի, սա մեկ։ Երկրորդ, ձեր մյուս գործընկերը գալիս ասում է, որ պետք չի ասել, որ մենք վատ ուսուցիչներ ունենք, ես կարծում եմ պարոն Թադևոսյան շատ շատ ավելի վատ արտահայտություն էր, երբ որ ձեր նույն գործընկերն ասում է վեդրոներով ինչ-որ մարդենք լցրել դպրոցներ, որտեղ գիտեք ինչ կա, կարող է օբյեկտիվորեն այնպես ստացի, որ վատ ուսուցիչ էլ հայտնվի դպրոցում, բայց վեդրոներով համենայն դեպս
լցնել ինչ որտեղ, կարծում եմ դուք էլ կընդունեք, որ շատ ավելի շատ կոպիտ արտահայտություններ եւ պարոն Մանուկյանի շատ ու շատ արած այլ հայտարարություններ, այդ թվում Facebook-ում գրառումներ, որի պատճառով դուք վստահ եմ շատ ու շատ ձայներ կորցրեցիք, հիմա էլ կշարունակեք կորցնել այս տեմպերով։ Եվ շատ ամենավերջում ներողություն եմ խնդրում, միշտ ծահասել եմ եւ նաեւ կարծեմ մոտեցել եմ մեր գործընկերներին, հիմա էլ եմ ասում հարգելի գործընկերներ, հա օրենքում գրածա, որ ազգային ժողով պետք է հաստատի ծրագիր, բայց իմ խորին համոզմամբ դա հակասում է սահմանադրությանը։ Որտեւ ես կարամ ընդունեմ ազգային ժողովի օրենքներ, որոշումներ, հայտարարություններ, որոշումներն իմ իրավացիան մեջ։ Եթե այդպես է, ես կարամ պայմանական մի հատ օրենք ստեղծեմ, այդ օրենքի մեջ գրեմ, որ ազգային ժողովը պետք է ընդունի, չգիտեմ, ինչ որ X բանի վերաբերյալ ծրագիր։ Եվ երրորդը ավարտում եմ։ Անգամ դուք եզրափակի ջերույթի հնարավորություն դրաման եմ ասում։ 16 թվականից հետո 2 տարի լավ դուք եք ղեկավարում կրթության և գիտության նախարարությունը, բայց եթե այդքան լավ բաներ ծրագիրը բերեիք, այ ձեր ցավը տանը։ Սա չեմ ասում նրա համար, որ էլի հինույն նոր ասեմ, բայց ուզում եմ ասեմ 16-15 թվականից ծրագիր չի եղել, 16 թվականից մինչև 18-ը Լևոն Մկրտչյանը դաշնակցական եղել է նախարար։ Է բերեիք այդ ծրագիրը, ասեիք հարգելի ազգային ժողով, հաստատի, բայց ինչի՞ չեք բերել։ Ուրեմն գուցե էլի մտածել են, որ ինչ որտեղ հակասում է 15 թվից հետո չի եկել նման բան, որտեղ 15 թվին սահմանադրությունն է փոխվել երկրում։ Շնորհակալություն։ Վագն Ալեքսյանը։ Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, քննարկվով նախագիծը բավականին կարևոր նախագիծ է, չնայած շատ կարճ է, բայց վերաբերվում է բազմահազար մեր հայրենակիցներին, պետական համակարգի ծառայողներին, հանրային ծառայողներին, եւ խնդիրը այնքանով է կարևոր, որ արդեն սա էլ կդառնա երրորդ տարին, որ հիմնական երաշխիքներից մեկը հանրային ծառայության վարձատրության խախտվում է եւ հետքայլա կատարվում, խոսքի ինչին է վերաբերում, հանրային ծառայողի բազային վարձատրության չափը, որով ձևավորվում է ամբողջ վարձատրության համակարգը, պետք է նվազ չլիներ եւ տարիներ շարունակ այդ սկզբունքը գործել է նվազագույն աշխատավարձի 80%-ից։ Հիմա արդեն 70% 2020 թվականին իջեցվել է 2021-ին, հիմա էլ 2022-ին։ Խնդիրը սրանում է, որ հիմա ի՞նչն է, այսինքն բերվում փաստարկ, որ գիտեք, բյուջեն հնարավորություն չունի, այսպես սպասենք, մինչև տեսնենք, թե ինչա տեղի ունենալու, հետո կանադառնանք դրան։ Այդպիսի խոստումներ էլի եղել են, նախորդիվ էլ են եղել, ընտրություններին ընդառաջ միշտ եղել են, որ կանրադառնանք, կբարձրացնենք վարձատրությունը, կկարգավորենք համակարգը, պարգևատրումների խնդիրը, ինչքան որ առաջացել է անօրինական պարգևատրումները հայտնի, դրանց մասին շատ ենք խոսել, անընդհատ այդ մասին խոսվում է, որ դրան էլ կանրադառնանք, այդպես էլ լուծումներ չկա, որովհետև այդ լուծումները ձեռնտու չի այսօր քաղաքական իշխանություններին, որտեղ պարգևատրման համակարգով լուծվում են խնդիրներ, օրինակ բարձրաստիճանների համար, մնացած մասը հանրային ծառայողների այդպես էլ մնում է գնալով ամեն հաջորդ տարի ավելի